Բանկերի ներկայացուցիչներից այսպիսի կարծիք ու մտավախություն ենք ստանում, որ կենտրոնական բանկը վարում է այնպիսի քաղաքականություն, որ բնակչությանը տրվող վարկերի տոկոսները չավելացվեն, ինչը պայմանավորված է ինչ-որ խստացումների և այլնի հետ, ես մասնագետ չեմ, չասեմ, բայց նույն բանկերից նշում եմ, որ շատ իրենց կարծիքով ավելի ճիշտ կլինի, որ իրենց թույլ տան տոկոսները բացասնեն, որ ավելի մեծ թվով մարդկանց հնարավորություն տան վարկավորել, որովհետև ըստ նոր չափորոշիչների և պահանջների վարկեր ավելի քիչ մարդիկ են կարողանում ստանալ, հիմնական խոսքը սպառողական վարկերի մասին է, կիսում եք այս տեսակետը, թե ոչ? Կարճ ոչ, ավել չեմ կարող պատասխանել, որովհետև հարցի ձևակերպումը ճիշտ ասած չհասկացա։ Կենտրոնական բանկը ունի հստակ գործիքակազմ, կենտրոնական բանկը անցած տարի բարձրացրել է տոկոսադրույքը, տոկոսադրույքների փոխանցման մեխանիզմով բնականաբար շուկայում ավելացել են տոկոսադրույքները, որը նպատակադրված գնում է այն քաղաքականության, որ մարդիկ ոչ թե սպառեն, այլ խնայեն, որի արդյունքում գնաճ, որը անցած տարի արդեն բազմիցս նշեցինք, եղել է մեր թիրախից վերև 8.3%, մենք փորձել ենք զսպել, որովհետև դա մայիս համանրադրական գործառույթն է։ Մյուս մասը ներողություն եմ խնդրում, ուղղակի չհասկացա, մենք ինչ ենք անում, որ իրանք ինչ անեն։ Արձագանք, խնդիրն էս է, որ բանկերի, ասենք այս կամ այն բանկերից այսպիսի կարծիք է գալիս, որ իրենց թույլ տան, որ իրենք ոչ թե 24-22 տոկոսով վարկավորում անեն, այլ ասենք 28-30, որ ավելի շատ մարդկանց, բայց իրենց պնդմամբ կենտրոնական բանկը այս իրենց առաջարկները մերժում է, այս էլ հարցի հիմնականը։ Եվ մի ենթահարց էլ ուղղակի դիտարկում, ցավոք այսօր տեղեկություններ կան, ունեմ էլի տեղեկություններ, որ միջև հիմա պատերազմում զոհված մարդկանց իրենց անուններով, զոհվածի անուններով իրենց ծնողները ստիպված են լինում վարկերը մարել։ Այդ կենտրոնական բանկը գոնե բանկերին չի կարող մի քիչ պարտադրել, այդ բարոյական խնդիր է ավելի շատ, այդ հարցերը կարգավոր են, որովհետև ցավ է պատճառում մարդուն, որ զանգում են, ասում են, ես ինչ անը, ես ինչ օրը պետքա վարկը փակի, այս մի քիչ էս հարցին էլ անդրադարձեք։ Շնորհակալություն, ես երկրորդ մասից սկսեմ, եթե կա այդպիսի կոնկրետ տեղեկատվություն, խնդրում եմ ինձ փոխանցել, այդ մեկ, որովհետև մեր պայմանավորվածությունը համակարգի հետ, ու համակարգը չի արել կենտրոնական բանկի ճնշման կամ դրդման ներքո, համակարգը է տարելա ձեր ներկայացրած բարոյական պարադիգմայի ներքո, ու եթե ես չեմ սխալվում, անցած տարվա ու նախանցած տարվա ընթացքում 3 միլիարդից ավել վարկա ներվել հենց այդ մարդկանց, զոհվածներին, հարազատներին և այլն։ Եթե կան բացառիկ դեպքեր, ես խնդրում եմ չարցնել ընդհանուրի մաս, այլ դա դիտարկենք որպես բացառիկ դեպք, ու այդ բացառիկ դեպքին առանձնակի լուծում կտանք, խնդրեմ։ Այդ դեպքում խնդրում եմ ինձ տվեք հստակ տվյալները, մենք դրանով կզբաղվենք, որովհետև ընդհանուր համակարգի կողմից միտում է նա, որ մեր հայրենակիցներին, ովքեր որ դժվարության մեջ են, օգնենք։ Ինչ վերաբերում է տոկոսադրույքին, այդ 24 և այլն, կենտրոնական բանկի կողմից հորդորվել է ժամանակին ունենալ այդ քաղաքականությունը, որովհետև դա խելամիտ տոկոսադրույք է եղել, պետք է բանկերի հետ քննարկել, բայց դա խնդիրը այն է, որ բարձր տոկոսադրույքով վարկեր վերցնելու են այն մարդիկ, ովքեր որ այլ ռիսկային խմբում են, ու ես չեմ կարծում, որ մենք բարձր տոկոսով մարդկանց վարկավորելով լավ ծառայություն ենք մատուցել մեր հասարակության, այսինքն այդտեղ տոկոսադրույքը և հնարավոր ռիսկերը պետք է հավասարակշռվեն։ Շնորհակալություն։